Օրինակ խառնակություններ կազմակերպելը, թշնամություն սերմանելը, մարդկանց իրար դեմ անելը, նրանց սև ու սպիտակի բաժանելը, նման բաների համար ոչինչ չի հասնում, որովհետև նման բաներ անողների հետ լինում է, բայց ի՞նչ է լինում։ Ինչ է, առանձնապես բան չի լինում, նա թեթև բաներ են լինում, ասենք դժբախտություն, մահ, հիվանդություն, հարազատի ընտանիքի անդամի կորուստ, դրանք լինում են այդպես կամած-կամած, օրինակ մարդկանց թշնամացնողի, կռվացնողի, նրանց սև ու սպիտակի բաժանողի հետ տեղի են ունենում սանատրուկ, ասա։ Հաճույքով, մարդկանց կռվացնողի, նրանց սև ու սպիտակի բաժանողի գլուխը հողվում է, ազիզը թաղվում է, սիրտը թաղվում է, բոյը թաղվում է, նա դեղին ջրերն է ընկնում, պատերը բռնած ման է գալիս, ասեղը տնկում է, հովին նստում է, նրա դոշի վարդեր են շարվում, աստծո կրակն ընկնում է նրա ջանը, ծնունդը մեռնում է, մուխը մարում է, քոքը կտրվում է, գնալը լինում է, գալը չի լինում, սև է գալիս վրան, դարը դատում է, դատարկ նստում է, լեզուն փրթվում է, գյորբակ գյորը լինում, նստում է, մսերն են թափվում, կանգնում է ոսկորները, լեշը փրվում է, շամպուրը դաղ են անում ու սիրտն են կոխում, ջիգերին գյուլա է դիպչում, սիրտը էրվում խորովվում է, օխտը պորտը չորանում է, հոգին ռխովը վեր է գալիս, կրակը ընկնում է ջանը, ջրերը ճալլում են, կերածը պնչովը դուրս է գալիս, այն ձև է մեռնում, որ պրոշին ջուր դնող չի լինում ու վերջապես աստված քոս է տալիս ու եղունք չի տալիս։ Շնորհակալություն։